2020-ին պետք է ծրվի պարլամենտն ու արտահերթ խորհրդանական ընտրություններ անցկացվեն։ Ոնց եք պատկերացնում, ինչ հիմքով եք ասում, ոչ խորհրդանական ճգնաժամ կա, ոչ էլ ֆորս մաժոր։ Ես կարծում եմ, որ այսօրվա խորհրդանը չի ներկայացնում այն ողջ սպեկտրը քաղաքական ուժերի, որոնք կա։ Ես կարծում եմ, որ մեր պետության համար շատ մտահոգիչ է, որ մի կուսակցության կամ մի քաղաքական դեմքի գրպանում լինի 3/5 մանդատների։ Մեզ անհրաժեշտ է, այնչ պարտադիր չի, հանրապետականը մեծամասնություն լինի կամ մեկ այլ ուժ։ Մեզ անհրաժեշտ է մի խորհրդարան, որտեղ գործի 3/5-ը, որտեղ մի կուսակցություն իր քվյարկությամբ ինչ ուզի անի։ Հայաստանի նորագույն պատմության մեջ երբեք որևէ կուսակցություն մե 3/5 ձայն չի ունեցել։ Այսօր Նիկոլ Փաշինյանին խնդիրը ոչ լուսավորի մեջ է, ոչ բարգավաճի մեջ է։ Լուսավորն ու բարգավաճը ինչ ուզենան անեն, ինչ է խոսեն։ Մեկը Նիկոլ Փաշինյանը այնքան ձայն ունի, որ ցանկացած համալրական օրենք քվյարկելու անցկացնի։ Եվ այսօր միակ մարմինը, որ քիչ թե շատ հայոց պետականության այդ իշխանությունների տրանջատման սկզբունքը պահում է, դա համալրական դատարանն է։ Վերջ։ Իսկ մեզ պետք է, որ մեզ ասելով հանրապետական ինչի, ձեզ չէ, հանրությանը, պետությանը, որ լինի մի պարլամենտ, որտեղ ընդդիմությունը հավասարակշռի իշխանությանը։ Այսօր ընդդիմությունը դժբախտաբար չի հավասարակշռում իշխանությանը, անկախ անձից, ես երևույթից եմ խոսում։ Եվ այո, մեզ պետք է արտահերթ ընտրություններ, առանց էйֆորիայի, ծրագրային ընտրություններ։ Արցախի հարցի մասին թող Նիկոլն էլ, հանրապետականն էլ, Պողոսն էլ, Պետրոսն էլ, Մարտիրոսն էլ ասեն ոնց են նայում, տնտեսական աճն էլ, ես չգիտեմ, սոցիալական խնդիրներն էլ։ Ամեն օր օրվա ամենակարևորից առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։